Բարև ձեզ, տեսակետի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Վանաձորի Տիմ ընտրություններում հայերապահպանական դաշնակցության համամասնական ցուցակի առաջին համար պարոն Նելսոն Մամուլյանին եւ նույն ցուցակի երրորդ համար Տիկին Արմենուհի Գյուրեղյանին։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Եվ այսպես Տիմ ընտրությունների քարոզարշավը մոտենում է ավարտին, ձեր գնահատականը կուզենայի լսել, խնդրեմ պարոն Մամուլյան։ Շնորհակալություն Ֆորտունա հարստանկերությանը, հրավերի համար։ Քարոզարշավը ընդհանուր առմամբ, ինչպես մենք նախագծել էինք, հիմնականում այդ առանցքի շուրջ է ընթանում մեր տեսանկյունից։ Որոշ իհարկե ճշգրտումներ ընթացքում կատարում ենք, բնականաբար, քանի որ մեր համակարգացիների հետ հանդիպումների ընթացքում, երբ որ քննարկվում են թե գլոբալ խնդիրներ, թե նաև տվյալ թաղամասին կամ տվյալ հատվածին վերաբերող խնդիրներ, կարիք է լինում ինտերակտիվ քննարկում իրականացնել եւ նաեւ լուծումների շուրջ շատ հետաքրքիր տեսակետներ փոխանակել քաղաքացիներ, որը շատ արդյունավետ է։ Ընդհանուր առմամբ, քանի որ այս ձևաչափը առաջին անգամ է Վանաձոր քաղաքի համար, համամասնական ընտրակարգը, որոշ իհարկե դիտարկումներ ունենք, որը կամփոփենք վերջանալուց հետո, սակայն երկու ուղղակի շտրիխ նշեմ, որ նոր մշակույթ է ձևավորվում ի տարբերություն նախորդի, երբ որ ընտրում էին անհատ, պատասխանատվությունը պահանջում կամ չեն պահանջում անհատից, քաղաքապետ կամ ավականի, սա բացառապես նոր մշակույթ է, որը բնականաբար դեռևս ձևավորման եւ կատալոգացման խնդիր ունի։ Օրինակ, կուզեմ նշեմ, որ որոշ կուսակցությունների պարագայում, ուրեմն այդ մշակույթը չնկատվեց, որ մասնավորապես, ասենք, համամասնական ցուցակ պետք է ներկայացվի, այլ ոչ թե անհատ կամ անձ, կամ թիմ պետք է ներկայացվի, քանի որ հենց ավականին ինքը թիմային պատասխանատվության հարթակ է, որպես այդպեսին ձևավորելու։ Մեկ այլ շտրիխ ևս, շատ ցանկալի կլներ եւ պարտադիր, որպեսի դեբատների ինստիտուտը նաեւ ձևավորվեր, քանի որ առաջ անգամ է այս ամենը չի սկսվում, մասնարարապես ինչու՞ չէ առաջի համարների կամ այլ ձևաչափեր, հուսանք, որ հետագայում դա կլինի։ Մեր պարագայում, ելնելով նաև մեր թիմի առանձնատկություններից, մենք նաև վերջերս օրեր առաջ առաջարկում էինք նաև մեր վերջի համարի հետ նույնիսկ դեբատներ կազմակերպել մնացած թիմերի առաջին համարներին, սա ելնելով մեր թիմի ուժեղ կողմերից։ Նշում եք արհեստավարժության եւ պրոֆեսիոնալիզմը նկատի ունեք։ Տիկին Գյուրեղյան, պարոն Մամուլյանի հետ խոսքի մեջ նշեց, որ որոշակի տակտիկական քայլերի մասին, մի փոքր դրա մասին մանրամասնորեն, եթե կարելի։ Այո, ես ուզում եի կարևորել հետևյալ փաստը, նախ կներեք, բարև ձեզ հարգելի վանաձորցիներ, շնորհակալություն նաև հեռուստաընկերությանը։ Այս քարոզարշավը իսկապես նոր մշակույթ է ձևավորելու մեր համայնքի բնակչության եւ ընդհանրապես ազգաբնակչության մեջ, որտեւ համամասնական ընդրակարգով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը առաջին անգամ է կայանում։ Եվ ես շատ եմ ուզում կարևորել այն փաստը, որ քարոզարշավի ընթացքը պետք է հուշեր բնակիչներին, ինչ մեխանիզմով է կատարվում ընտրությունը, բայց որոշ կուսակցություններ ոչ միայն չեն անում, չեն ներկայացնում մեխանիզմները ընտրության, այլ նաև թող ներվի, բայց միգուցե նաև փորձում են հենց ծածկել այդ մեխանիզմների իրականությունը։ Շատ կուսակցություններ կան, որոնք ընդհանրապես ներկայացնում են միայն իրենց առաջին անձին։ Ընտրեք այսինչ ասինչ անին։ Հարգելի վանաձորցիներ, մենք չենք ընտրում այսինչ ասինչ անին, մենք ընտրում ենք կուսակցություն։ Մենք ընտրում ենք ավականի, որը 33 անդամից է կազմված լինելու եւ 33 անդամները իրենք են ընտրելու Վանաձորում քաղաքապետ, եթե իհարկե 40 եւ ավելի տոկոսով որևէ կուսակցություն ձայն չհավաքի։ Բայց ամեն դեպքում բնակիչը պետք է որ տեղեկացված լիներ նման երևույթի մասին, եւ երբ որ մենք հանդիպում ենք բնակիչներին առանձնակի զրույցների ժամանակ, անհատական զրույցների ժամանակ, եւ մենք ցույց ենք տալիս նմուշը քվեաթերթիկի, իրենք հարցնում են, որ անունի դեմ, որ անունի դիմաց պետք է իրենց նշումը կատարեն, իսկ դա բավականին բաց է, թույլ է, թույլացնելու է մեր ընտրությունների ընթացքին, ասում եմ, մենք այս անգամ անբավերներ շատ ենք ունենալու, բայց ամեն դեպքում իրապես մշակույթը փոխվում է, շատ լավ է, որ կուսակցությունները փորձում են հանդիպումներով, տարբեր ձևաչափերով ներկայացնել իրենց ծրագրերը, բայց եթե ներկայացնում են իրենց ծրագրերը եւ եթե այդ
հանդիպումների ընթացքում նրանք ժամանակը հանդիպումները չեն օգտագործում միմյանց վրա ցեղ Քվեաթերթիկների հետ կապված, որ ասում եք անվավերները շատ են լինելու, արդյոք դուք աշխատանքներ, ձեր կուսակցությունը, ձեր թիմը աշխատանքներ կատարել է իրազեկելու առումով։ Մենք մեր բոլոր հանդիպումների ժամանակ միանշանակորեն մենք ներկայացնում ենք, որ հարգելի վանաձորցիներ, դուք ընտրելու եք կուսակցություն, դուք ընտրելու եք թիմ, որը պետք է իրականացնի ավականու գործառույթները, և բնականաբար մենք ներկայացնում ենք ինչ մեխանիզմով, և մենք յուրաքանչյուր ընտանիքին, յուրաքանչյուր վանաձորցում փորձում ենք հասանելի դարձնել այդ նմուշի տարբերակը, այդ նմուշը որտեղ օրինակի ձևով տրվում է, ինչպես պետք է կատարվի։ Ըստ որ բոլոր կուսակցությունների համար էլ, մրցակից կուսակցությունների համար դա շահեկան է ներկայացնել իրազեկումը։ Մենք փաստորեն կամուշ նմուշի մեջ նրանց կուսակցությունների համար նկատի ունեմ, նրանք են երևի կաշխատեն այդ առումով։ Մենք միտված ենք այդ ամենի ներկայացնելու, եթե որոշ կուսակցություններ նման միտում չունեն իրենց քարոզարշավում, դա իրենց խնդիրը թողնում։ Շատ լավ։ Հարգելի ուրեր, ես չեմ ուղղորդում հարցս, ուղղակի այսպիսի մի հարց առաջացավ, որ քարոզարշավի ընթացքում մենք բազմաթիվ անգամ լսեցինք ընդդիմություն իրենց հրճակող կամ չհրճակող այս կուսակցության կամ այն կուսակցության դիրքորոշումները, բայց նաև դիրքորոշումները իշխող կուսակցության մասին հակառակը լսեցինք նաև, բայց դաշնակցության մասին երբևէ չեղավ իմ կարծիքով ոչ մի և ընդդիմության ինչ-որ կարծիք և իշխանության կողմից ոչ մի կարծիք չհնչեց, ինչով է դա պայմանավորված։ Այսինքն ընդդիմությունը այսօր նկատի ունենալով և տեսնելով դաշնակցությունը, որ կոալիցիայի մեջ է իշխանության հետ, այսինքն ՀՀԿ-ի հետ միասին, այս քաղաքական պայքարում ոչ մի անգամ չանրադարձավ դաշնակցությանը, ինչով է դա պայմանավորված։ Շնորհակալություն։ Երբ որ քաղաքարշավը դեռ չէր սկսվել, ես հետևում էի, թե ինչպեսի նախապատրաստական այսպես VR տեխնոլոգիաներ էին տարբեր կուսակցությունների կողմից հրամցվում, մի քանի բան նկատեցի, որ ներկայացնում էր, որ ընտրաշավին, երբ որ արդեն հայտնի էր, որ ուտ կուսակցություն են մասնակցելու, ընտրաշավին մասնակցելու են X թվով իշխանական և Y թվով, չեմ ուզում թվեր ասեմ, որտեվ դա այլ վիճելի է, Y թվով ընդդիմադիր կուսակցություններ։ Բայց հիմա, երբ որ հիմա արդեն հետ հայացք ենք կատարում, այդ X և Y-ը բավականին փոխվեցին ընթացքում։ Եթե դրան էլ ավելացնենք այն բազմաթիվ շահարկումները, երբ որ տվյալ կուսակցությունը մեկ այլ կուսակցության այսպես հասցեին որոշակի հասցեագրված տեղեկատվություններ փոխանցում, թե դուք իշխանություն եք, կամ դուք ընդդիմություն եք, կամ դուք ընդդիմություն չենք, մենք ենք ընդդիմությունը, որը մեկի անունը չեմ ուզում տալ, կարծում եմ բոլորը լավ գիտեն ու մասին է խոսքը, շարկումների այս խճճված պատկերի արդյունքում բավականին վատ արդյունք ունեցանք, այն տեսքով, որ դրա փոխարեն, այսպես համապետական մասշտաբով քաղաքական ինտրիգներով զբաղվելու փոխարեն, ես ասա նաև մի քանի անգամ առիթով ասել եմ, շատ ցանկալի կլներ թիրախավորվեր բացարձակապես վանաձորի խնդիրները, գլոբալ հիմնախնդիրները, և եթե այս ընթացքում բոլոր կուսակցությունները մի քանի դեպատների արդյունքում կարողանային նույնիսկ 2-3, չգիտեմ, 5-10 հիմնախնդիրների հետ կապված բավականին քննարկումներ անցկացնել, կստացվեր, որ ավականու համար բավականին նյութեր կլինեին նախապատրաստված։ Եվ հակառակը, եթե այս տրամադրությունները իշխանություն և ընդդիմություն խաղալու, շահարկելու տեղափոխվեն ավականու նիստեր, պարզապես ես կցավամ մեր ավականու համար և մեր քաղաքը չեմ բացառում, որ ավելի վատ վիճակում կլինի, քան այսօր։ Կարելի է ենթադրել, որ դուք այս հայտարարությամբ նաև կոչ եք անում քաղաքական դեպատի։ Ես այս հայտարարությամբ հանդես եմ եկել մի քանի օր առաջ, քանի որ դեռևս քարոզարշավը ընթացքի մեջ է, հիմա ևս հայտարարում ենք դաշնակցության կողմից այս ձևաչափով դեպատներ իրականացնել, բացառապես վանաձորի հիմնախնդիրների շուրջ, այլ ոչ թե քաղաքական, ընդդիմադիր, իշխանական այս տերմինների օգտագործումով։ Իսկ դեպատը ինչպես եք պատկերացնում, բոլոր կուսակցությունների առաջին համարների։ Ես արդեն ասեցի, առաջին համարների, բայց մեր պարագայում նաև ցանկացած համարի։ Սա մի քիչ կես կատակես դուրջ, իհարկե, ցանկացած ֆորմատով։ Դաշնակցությունը որպես ամենահին կուսակցություն, բավականին մեծ պատմություն ունեցող, ինչով է տարբերվում այս ընտրությունների ժամանակ։ Նախ դաշնակցությունը դաշնակցության մյուս կուսակցություններից ամենամեծ տարբերությունը այն է, որ դաշնակցությունը այս ընտրություններում եկել է մեծ կառուցով, պրոֆեսիոնալ թիմով,
Եվ դաշնակցությունը այն կուսակցությունն է, որը ջատագովն էր համամասնական ընտրակարգի, եւ այսօր այս ընտրությունների թե քարոզարշավի, թե հետագայում հաղթանակի դեպքում աշխատանքի արդյունքում նա պետք է ցույց տա, որ այո, Հայաստանում համամասնական ընտրակարգով խորհրդարանական կառավարումը, կառավարման համակարգը միակ այս պարագայում միակ ճիշտ ուղղությունն է, որը կարող է երկրին հանել այս ծանր իրավիճակից։ Դաշնակցությունը այն կուսակցությունն է, որը երբևիցե ժողովրդին չի ասել մենք անելու ենք ու չի արել։ Դաշնակցությունը այն կուսակցությունն է, որ միշտ խնդիրները դնելուց առաջ վերելուց է իրավիճակը, ճիշտ ներկայացրել է ինչ խնդիր է լուծելու, ինչպես է լուծելու, ինչ ռեսուրսներով է լուծելու եւ միշտ իրականացրել է իր առաջարկած առաջքաշած ծրագրերը։ Դաշնակցությունը այսօր Վանաձորում թիմ է ներկայացրել ավականու ընտրություններին, ովքեր իսկապես գիտեն ծրագրեր գրել, ովքեր իսկապես իրենց կյանքի փորձով, իրենց կյանքի աշխատանքի ընթացքում արդեն վաղուց բազմակից ծրագրեր իրականացրած մարդիկ են, պրոֆեսիոնալներ իրենց ոլորտում, եւ դաշնակցությունը տարբերվում է մյուս կուսակցություններից նաեւ նրանով, որ մեր թիմում, մեր ցուցակում մենք չունենք մեկը, ում շուրջ որևէ բացասական աուրա կա քաղաքում, ում շուրջ որևէ չկատարված խոստումներ կան քաղաքում, եւ ովքեր որ միշտ իրենց մասնագիտության, իրենց աշխատանքի մեջ ներկայանալի են եղել եւ գնահատվել են որպես մասնագետներ։ Դաշնակցությունը այն կուսակցությունն է, որը երբեք նպատակ չի դարձրել այս կամ այն կուսակցությանը քարկոծելը, այս կամ այն կուսակցության վրա ցուցակ ցեղը շպրտելը, եւ դաշնակցությունը երբեք իր քարոզարշավի հիմքում չի դրել քանդելու, փնովելու այդ կարգախոսները։ Դաշնակցությունը միշտ խոսել է կառուցելու մասին։ Մեր նպատակն է Վանաձորը կառուցել, մեր նպատակն է Վանաձորը ձևափոխել, Վանաձորին բերել հին տեսքի, մեր հին վաղուդ երբեմնի կանաչ, երբեմնի արդյունաբերական, երբեմնի մշակութային քաղաքը դա բերել այսօրվա, դարձնել այսօրվա Վանաձորն այդպիսին, եւ մենք միշտ մեր նպատակները իրականացնելու համար իրատեսական ծրագրեր ենք առաջ քաշել եւ առաջ ենք քաշում։ Շատ լավ։ Հիմա հարցս մի այլ կերպ ձևակերպեմ։ Մնացած կուսակցությունները ես ընդդիմությանը նկատի ունեմ, երբ որ չեն անդրադառնում դաշնակցությանը, ձեր հետազոտություններով, եթե իհարկե կան այդպիսին, ընկալում են դաշնակցությանը որպես շատ ուժեղ կուսակցություն, թե շատ թույլ կուսակցություն։ Ես ինչու եմ այս հարցը տալիս, չի հիշատակվում ընդհանրապես ուրիշների կողմից, հա, այս հարցին խնդրեմ։ Լավ, ես կարծում եմ, որ դաշնակցության անունը ոչ թե չի հիշատակվում, այլ հիշատակվում է, երբ խոսում են կառուցող ծրագրերի մասին, երբ խոսում են գրագետ, ոչ թե կուսակցություններ, այլ մարդիկ, երբ որ խոսում են կոնկրետ գործերի, կոնկրետ ծրագրերի մասին, միշտ դաշնակցության անունը հնչում է։ Իհարկե, անդիմադիր կուսակցությունները իրենց քարոզարշավում չէին կարող հիշատակել դաշնակցության անունը, որովհետև դաշնակցությունը իր կենսագրության մեջ չունի այդ սև ու մութ տեղերը, որի վրա կարելի էր ցեղ շպրտել, դրա համար չի հիշատակվել։ Իսկ իրենց քարոզարշավում այսօր միայն նպատակ են դրել ինչքան հնարավոր է սևացնել դիմացի կուսակցությանը։ Իսկ դաշնակցությունը որպես ծանրակշիռ կուսակցություն, այո, նրանք չեն կարող, այո, ընկալվում է, եւ դա եւ հասարակության կողմից է, եւ բնակչության, եւ հենց իրենց այդ կուսակցությունների կողմից։ Ինչ կարող է ասել, ասենք 26 օրական կամ 26 ամսական կուսակցությունը 126 տարվա կուսակցության մասին։ Ինչ կարող է ասել մի կուսակցություն, որի ասենք ղեկավարը, որի ոչ թե ղեկավարը, որի առաջին անձը եղել է ավականի եւ այսօր հպարտանում է ընդամենը իր բարեգործություններով։ Չէ՞ որ ավականին կամ քաղաքապետը բարեգործական պաշտոն չի։ Ես միշտ ասել եմ եւ ելի եմ ասում, բարեգործությունը մարդկանց ստրուկ պահելու, մարդկանց կախման մեջ վիճակում պահելու մի մեխանիզմ է, բայց
կոչված են կառուցելու, կոչված են արարելու։ Իսկ դաշնակցության ծրագիրը հենց այդ կառուցելու, արարելու, ստեղծելու մասին ծրագիր է եւ ինչպես անելու։ Եթե մարդը չի կարող բանավիճել դաշնակցության ներկայացուցիչների հետ իր ծրագրերից շուրջ, բնականաբար նա խուսափում է այդ անունը տալուց։ Իրենց քարոզարշավի բնույթի մեջ կառուցողական ոչ մի ծրագրային դրույթ իրենք չեն ներկայացնում, ինչի մասին խոսեն դաշնակցության տեսանկյունից։ Դրա համար էլ նրանք խուսափում են։ Շատ լավ, հաջողության դեպքում դաշնակցությունը իր վրա քաղաքական պատասխանատվությունը ինչպես է վերցնելու։ Դաշնակցությունը, նախ նշեմ, որ շատ վճռական է տրամադրված Վանաձոր քաղաքի կառավարման ղեկավարությամբ ստանձնելու, որը խարսված եւ հենված է, ինչպես մենք ներկայացրեցինք մեր այս ամբողջ պորտֆոլիոյի վրա, ծրագիր, թիմ, ավելացնեմ ես նաեւ, ինչու՞ չէ, միգուցե նաեւ կանխորոշելով հաջորդ հարցերը, ուրեմն կոալիցիայի մեջ մեր ռեսուրսները, նախարարական պորտֆելները, որ այս բարոգայում միանշանակ պետք է դրական ընկալվի, քանի որ դա հնարավորություն է Վանաձորի համար։ Մենք նաև կարծում ենք որոշ նաև թվեր կներկայացնենք, ինչպես նաև Սփյուռքի մեծ ներուժը, հայությունը գիտի թե դաշնակցությունը ընդհանրապես տարիների ընթացքում, դարի ընթացքում ինչպիսի գործընթացներ իրականացելի, ոչ միայն հայապահպանական, այլ նաև կազմակերպչական։ Տեղալ բարոգայում սեղանին դրված է Վանաձոր քաղաքի մենեջմենտի, արդյունավետ մենեջմենտի խնդիրը, եւ այս առումով եւս դաշնակցությունը ոչ մի ջանք չի խնայելու բոլոր այս ներուժները եւ դեռ ավելին իշխան մեր քաղաքի իրականացնելու եւ կիրառելու համար։ Հաջողության դեպքում ինչպես եք տեսնում կառավարումը, ավականու, այսինքն փաստորեն խորհրդարանը չէ ձևավորվելու Վանաձորում։ Ինչպես եք տեսնում կառավարումը, ինչ սկզբունքներով պիտի դաշնակցությունը հանդես գա։ Ես նախ դրա նախապատմության հետ կապված մի բան եմ ուզում նշել, որ Տիմ օրենսգրքի, շուտով գիտենք, որ նաև փոփոխություն կկատարվի Տիմ նոր օրենսգրքի, որի նաև այսպես ջատագովի եւ իրականացնողներից մեկը դա հենց տարածքային կառավարման նախարարությունն է, ես նշեցի մեր հնարավորությունների եւ օգտագործող լծակների հետ կապված։ Այս առումով այդ դրույթների մեջ կան նշված բազմաթիվ շատ հետաքրքիր հնարավորություններ, թե ինչպիսի հարթակ է դառնալու այսուհետ այս նոր օրենսգրքով Տիմ կառավարումը։ Ես չեմ ուզում հիմա շատ մեջբերումներ կատարել, բազմաթիվ հնարավորություններ են բացվում ի տարբերություն նախորդ ավականու ձևաչափի, որտեղ չկար հասցեատերը, չկար պատասխանատու եւ պահանջող նաեւ այսպես սուբյեկտը, ավելի ճիշտ կար, բայց այդ ինստիտուտը չաշխատեց այդպես էլ, եւ արդյունքում մենք ունենք այսօր այսպիսի Վանաձոր բազում խնդիրներով։ Նոր օրենսգրքով մենք կարծում ենք, որ մենք պետք է հենվենք նախ այդ օրենսգրքի, Տիմ օրենսգրքի շատ կոշտ կիրառման, որովհետև այս հնարավորությունը չօգտագործել այլևս տվյալ բարոգային Վանաձորի համար մեծ բաստողում կլինի բոլորիս համար։ Հաջորդ հարցը դա ուժերի բաշխման եւ այսպես հնարավոր կոալիցիայի խնդիրն է, որ բազում անգամ այս հարցը եւս քննարկվում է։ Ընդհանրենք այս կամ այն կուսակցությունը հավաքի կամ չի հավաքի մեծամասնություն, այստեղ մենք բացարձակ խնդիր չենք տեսնում, քանի որ կրկին նույն օրենսգիրքը հնարավորություն է տալիս նաև թափանցիկ այլ բազմաթիվ մեխանիզմների կիրառում, առցանց ավականունիստերի հերարցակում, կայքի նաև եւ այլ ինստիտուտների այլ գործիքների կիրառում, որոնց շնորհիվ շատ բարձ հանրությունը, Վանաձոր քաղաքի մեր սիրելի բնակիչները կտեսնեն, թե իրենց կողմից վստահված կուսակցությունը ինչպիսի գործնություն է ծավալում, ինչպիսի հարցեր է բարձրացնում, ինչպիսի լուծումներ է նաև ներկայացնում մեր Վանաձոր քաղաքի համար։ Ուժերի բաշխվածության հետ կապված նշեմ, որ մենք մեզ համար բացարձակ որևէ խնդիր չկա ցանկացած ուժի, ցանկացած կուսակցության հետ, հենց առաջին նիստից իսկ սկսված պատրաստ ենք համագործակցելու, եթե նրանց ծրագրերը, նրանց մոտեցումները մեր փաթեթի հետ ունեն ընդհանուր եզրեր, ընդհանուր գծեր։ Դա կարող է լինել այս կամ այն կուսակցություն, այստեղ բացարձակ որևէ խնդիր չենք տեսնում։ Կարևոր մի բան, բոլոր կուսակցություններն են ներկայացնում են ծրագրեր, դուք էլ ունեք ծրագիր, բայց հանրությունը սպասում է ծրագրերի իրականացման որոշակի ժամկետներում, ինձ էլ կոնկրետ եւ ձեզ էլ նույնպես, ինչ որ մի բանի եթե սպասում ենք, ասում ենք մինչեւ ամսի այսքանը։ Հիմա
դուք հաջողության դեպքում, այսինքն հասարակությունը իր վրա երբ կզգա փոփոխությունները դեպի լավ ձեր հաջողության դեպքում, կոնկրետ ժամկետ կարող եք ասել, թե էլի ասենք ոնց որ միշտ ասվում է ազգային ժողովում եւ ընդհանրապես եւ ընդդիմությունն է խոսում եւ իշխանությունն է, ասում է մոտակա մի տարում կամ տեսնենք ինչպես կլինի, չէ՞, կոնկրետ ունեք ինչ որ երբ կզգանք մեր վրա։ Ուրեմն նախ պետք է ասեմ, որ մենք լիարժեքորեն օգտագործելու ենք բնակչության մասնակցության հնարավորությունները ավականու գործունեությունը իրականացնելիս։ Մենք թիմ օրենքով ունենք բնակչության մասնակցության կարգ, հա, ավականու գործունեությունը։ Հենց առաջին օրվանից մեր բնակիչը պետք է դառնա մասնակիցը իրեն իսկ կյանքին վերաբերող որոշումների կայացման գործընթացին։ Մինչև բնակիչը չմասնակցի, մինչև բնակիչը չորոշի այն խնդիրների առաջնահերթությունները, որոնք ծառացած են մեր բնահամայնքի առաջ, մենք չենք կարող իրատեսական գործունեություն ծավալել։ Հենց առաջին օրվանից բնակիչը կզգա, որ ինքը մասնակիցն է որոշումների կայացման գործընթացի։ Դրանք կարող են լինել եւ հանրային լսումների տեսքով, դրանք կարող են լինել եւ բացլսումներ, եւ նույնիսկ տեղական հանրակրվեի տեսքով։ Նախ դա, եւ յուրաքանչյուր թաղամաս, յուրաքանչյուր համատիրություն ինքը արդեն կսկսի գործել օրենքին համապատասխան, տարին համապատասխան սկզբունքով։ Երբ հենց սկզբից, հենց առաջին նիստից պետք է դրվեն այդ հարցերը, համատիրությունները որպես ինստիտուտ կայանալու են, մենք խնդիր ունենք այդ համատիրությունների ինստիտուտի կայացման, իսկ դա սարերի հետևում չպետք է լինի, հենց առաջին նիստից այդ հարցերը պետք է դրվեն, եւ հենց մասնակիցը դարձավ բնակիչը իր կյանքի որոշումների կայացմանը, մնացած ամեն ինչը կգա իր հերթին, եւ նրանց միջոցով մենք վերհանելով խնդիրները հենց առաջին օրվանից պետք է ուղղորդենք մեր աշխատանքային գործունեությունը, ծրագրեր գրելուն, ներդրումներ բերելուն եւ իհարկե նաեւ որոնելուն այ ինչ հնարավոր միջոցներ կա, եւ ամեն ինչ ուղված պետք է լինի մեր բյուջեի հարստացմանը։ Մենք այն լոդեր կուսակցություններից չենք, ովքեր ամեն հարցին որպես պատասխան պետք է ասեն՝ բյուջե չկա, բյուջեն քիչ է։ Ոչ, բյուջեն չկա, որովհետև չեն աշխատել։ Բյուջեն կարելի է լցնել, բյուջեն կարելի է հարստացնել, եւ մենք կարող ենք եւ պետք է հենց առաջին օրվանից լցվենք բյուջեն հարստացնելու, բյուջեն գումարով լցնելու խնդրին։ Եթե կարելի է, ես հավելեմ, այստեղ շատ կարեւոր մի առանձնահատկություն կա։ Մենք խոսում ենք նաեւ այս ընդրաշավի ժամանակ եւ ընդհանրապես մարդկանց հետ, երբ որ տարբեր հարցեր են քննարկում, այսպեսի հարց է բարձրացում. ինչպեսի Վանաձոր ենք մենք ունենալու։ Ну, ինչպեսին ունենք, տեսնում ենք։ Դրա համար որևէ հետազոտություն պետք չի անել։ Շրջենք եւ կարող ենք նայել, ինչպեսի Վանաձոր ունենք։ Ինչպեսին ունենք, եւս գիտենք։ Բայց ինչպեսի Վանաձոր ենք ունենալու։ Սա շատ այսպես ռետորական հարց է, որի պատասխանը ցավոք սրտի չկա։ Առաջին հարցը սկսվելու է այստեղից, նաեւ կապված ձեր հարցադրմանը, թե ինչպեսի ժամկետներ։ Երբ որ մենք կպարզենք տվյալ դեպքում ավականու հարթակ օգտագործելով, թե ինչպեսի Վանաձոր ենք ունենալու, ինչը բնականաբար կախված կլինի Վանաձորի զարգացման ծրագրի հստակեցմամբ, վերջիվերջո ես կարծում եմ, որ կան այդպիսի փաստաթղթեր, բայց խնդիրը փաստաթուղթը չէ։ Մենք պետք է իմանանք, որպես Վանաձորցի, ինչպեսի Վանաձոր ենք ունենալու 5 կամ 10 տարի հետո կամ 20 տարի հետո։ Այդ հարցը դրա համար բնականաբար որոշ ժամանակի պետք է, որպեսզի Վանաձոր քաղաքի զարգացման ծրագիրը ռազմավարություն հստակեցվի իր ամբողջ դետալներով եւ բնականաբար ժամանակացույցով, որտեղ արդեն հստակ երևա, որ 5 տարի հետո կամ 2 տարի հետո այսպիսի Վանաձոր ենք ունենալու, որի մանրամասները ամբողջությամբ կլինեն փաստաթղթի մեջ, եւ բոլորս կգրծվենք այդպիսի Վանաձոր ունենալու ըստ ոլորտների, ասենք տրանսպորտի ոլորտում մի քանի այսպես կարևորագույն խնդիրներ։ Եկեք թվարկենք, հա։ Դուք նաև տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում եք, չէ՞, պատասխանատու անձեք։ Եվ ինչպեսին եք տեսնում, մենք մեր հեռուստադիտողը թող մի փոքր պատկերացում ունենա ձեր պատկերացումների մասին։ Շատ լավ, շատ լավ։ Մենք մեր ծրագրային դրույթների մեջ, երբ որ թիմով քննարկում ենք եւ նաեւ փորձագետների հետ խորհրդակցում ենք, բնականաբար մի քանի առաջնահերթություններ ենք դիտարկում, որոնք շատ բնորոշ են եւ նաեւ կարող են բնորոշ լինել Վանաձորին, հաշվի առնելով եւ անցյալի փորձը եւ նաեւ հետագա հնարավոր հնարավորությունները։ Այդ առաջնահերթությունների մեջ մի քանի բաներ էին մտնում, ոլորտներ, նաեւ դրանցից մեկը նաեւ ձեր թվարկած տեղեկատվական տեխնոլոգիաներն էին, տվյալ պարագայում արդեն Վանաձորի հանրությունը գիտի եւ տեսել է այն գեղեցիկ միջավայրը,
Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, որը սկսել է գործել եւ շատ շուտով այսպես իր դրական էֆեկտները ոչ միայն Վանաձորի, այլ նաեւ մեր ամբողջ մարզի տարածաշրջանի համար ցույց կտա։ Այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաները շատ ակնհայտ է, դա որպես հնարավորություն։ Մնացածները, ինչպես նշեց Արմենուհին, մշակույթ որպես ոլորտ, որը նաև հնարավորություն կտա իր շուրջը, այսպես տուրիզմը միասին նաև առաջնահերթություն համարելով եւ դրա համար թե ներդրումներ բերելով, թե ծրագրեր իրականացնելով, այդ թվում երկրի ներսում եւ երկրից դուրս, թե նաեւ այլ ռեսուրսներ օգտագործելով, հստակ ժամանակահատվածում Վանաձորում այդ առաջնահերթությունների շուրջ ձևավորել քաղաքի վաղվա դեմքը։ Իհարկե նաև արդյունաբերության որոշ ոլորտներ, օրինակ թեթև արդյունաբերությունը, որը մեր քաղաքում արդեն բավական ավանդույթներ ունի, այստեղ եւս մենք ունենք նաև մի քանի առաջարկություններ, թե ինչպես այդ ոլորտը ընդլայնել եւ կլաստերային դեպի զարգացում տանել, որպեսզի նաև ինչ-որ նոր աշխատատեղեր ստեղծել։ Դրա համար միայն մի բան է պետք՝ քաղաքը դարձնել գրավիչ, որից հետո արդեն ներդրողը ինքը կկատարի ներդրումներ։ Մենք արդեն ունենք մեր տարածքային նախարարը, դաշնակցական, և միայն նրա այդ 7-ամյա գործունեության արդյունքում Վանաձորին տրամադրվել է 20 միլիոն դոլարի հատկացում, հա, որը կմտնի Վանաձոր, և դա մենք հպարտորեն ենք ասում, որ իսկապես դա մեր նախարարի աշխատանքի արդյունք է։ Վերագրում եք ձեր կուսակցությանը։ Նաև, այո, մեր նախարարի, մեր կուսակցության, չէ, մեր կուսակցական դաշնակցական նախարարի աշխատանքի արդյունք, այո, 20 միլիոն դոլարի հատկացումը Վանաձորին, եւ մենք նման հատկացումների մեծ սպասելիքներ ունենք ոչ միայն կառավարությունից, այլև մեր սփյուռքահայ դաշնակցական կառույցներից ներդրումներ, որոնք անմիջապես պետք է կիրառվեն մանրու միջին բիզնեսի զարգացմանը, այո, փողոցների բարեկարգմանը։ Մենք շատ լավ գիտենք Վանաձորցին այսօր ինչ փողոցներով է գնում տուն, ինչպես են, ինչ բարեկարգ փողոցներ ունենք եւ ինչ հաճախությամբ են, հա, այդ բարեկարգումները ընթանում քաղաքում, եւ շատ լավ գիտենք, որ երբ որ քարակուսի, հա, փոսեր են փորվում եւ անձրևից անմիջապես հետո այնտեղ ինչ որ նյութը մանրից ասֆալտ են անում, հա, եթե այդ ամեն ինչը կատարվի վերահսկողությամբ եւ հենց բնակիչների վերահսկողությամբ եւ նորմալ ծրագրավորված ընթացքով, մենք կունենանք մի տարի այս փողոցը կենտրոնական, հաջորդ տարի մյուս փողոցը, բայց բարեկարգված այնպես, որ նրանք գոնե 10 տարի բարեկարգելու խնդիր չունենան։ Եթե մենք նորմալ չմտածենք մեր քաղաքի մասին, մենք նորմալ գործունեություն չծավալենք, չի լինի, եւ մենք պետք է ապահովենք անպայման բյուջեի ծախսերի թափանցիկ հաշվետվողականություն, անպայմանորեն բանակիչը պետք է տեղյակ լինի, որ գումարը ինչպես ծախսվեց, ինչ միջոցներ էին ներգրավվել եւ ինչ արդյունք ունենք։ Մենք պետք է բնակիչների մոտ ապահովենք, անպայման ներկայացնենք նաև թափանցիկություն, ապահովենք սոցիալական աջակցությանը, սոցիալական հատկացումներին, որպեսզի դժգոհություններ չառաջանան։ Գիտեք, խնդիրներ են, որոնք շատ կարճ ժամանակում հնարավոր է լուծել, եւ մեծ միջոցներ պետք չեն, հա, լուսավորությունը, բարեկարգումները ապահովելու համար։ Անընդհատ աշխատանք է պետք, եւ ամենօրվա աշխատանքում պետք է ինչ-որ մի բան անել։ Եվ անպայմանորեն բնակիչների մասնակցությամբ։ Բնակիչը պետք է մասնակիցը լինի եւ վերահսկողությանը, եւ ծրագրերի մշակմանը, եւ ինչու՞ չէ նաեւ այն ծրագրերը կազմելուն, որոնք կապահովեն ներդրումներ։ Եվ դա անպայման դաշնակցում է։ Հանրապետության տնտեսական այս ծանր պայմաններում հացի խնդիրն է ամենակարևորը։ Ճիշտ է, փողոցները շատ կարևոր են։ Փոսերը պիտի չլինեն, պիտի լույս լինի, բնականաբար ծառ ու ծաղիկ պետք է լինի, այդ ամեն ինչը լավ է, նորմալ է, չէ՞։ Բայց գոյություն ունի ամենակարևոր, ամենակարևոր մարդը հացի խնդիր պիտի չունենա։ Աշխատատեղի խնդիր։ Եթե մարդը պիտի չունենա այնպիսի խնդիր, որ չմտածի իր երեխայի ուսման վարձը ինչպես վճարել։ Կամ արդյոք ուսման վարձը պետք է, միգուցե ձեր ծրագրում կարող է ինչ-որ այնպիսի բան լինի, որ սոցիալական աջակցության այդ համատեքստում նաև ուսման վարձի եւ այլնի հարցեր կարող են լուծվել, բայց դրանք ուրիշ խնդիրներ են։ Վերջիվերջո դաշնակցության կանոնադրության մեջ առաջին տողում
գրված է դաշնակցությունը որպես սոցիալիստական կուսակցություն, չէ՞։ Այո, եւ դաշնակցության ծրագրերը միտված են աշխատատեղեր ստեղծելուն։ Դաշնակցության ծրագրերը միտված են մեր պետությունը, պետականությունը ամրացնելուն, իսկ պետություն, պետականությունը առանց բնակիչի, առանց հենց քո քաղաքում ապրելու հնարավոր չէ, եւ մեր բոլոր ծրագրերը միտված են լինելու հենց աշխատատեղեր ստեղծելուն, եւ դրա համար մենք օգտագործել ենք մեր կուսակցության թե ներքին եւ թե արտաքին բոլոր հնարավորությունները։ Եւ ես շատ դուք ինձ հուշեցիք մի շատ կարեւոր բան, այո, հացի խնդիր, բայց ես ուզում եմ մեր ժողովրդին կոչել, որ գիտեք, այդ հացի խնդիր լուծելը դա աշխատատեղով է լինելու, դա մանր ու միջին բիզնեսի զարգացումով է լինելու, եւ ոչ թե այսօր ընտրությունների նախաշեմին պահածոներ կամ չգիտեմ ինչեր բաժանելով եւ բարեգործություններ անելով։ Բարեգործությունը որպես այդպիսին թող մնա ընթացքում, բայց ոչ ավականու, ոչ քաղաքապետի համար։ Եվ ես նաև Վանաձորցուն ուզում եմ հիշեցնել Իլիա Իլֆի և Եվգենի Պետրովի հերոսին, հա, Պանիկովսկուն, չէ՞, դուք գնացեք Կիև և հարցրեք, ով էր Պանիկովսկին հեղափոխությունից առաջ։ Ես ուզում եմ մեր Վանաձորցուն ասել, այո, գիտեք, մեր հանրային հիշողությունը պետք չի շատ հեռու տանել, որ իմանանք, ով էր Պանիկովսկին հեղափոխությունից առաջ։ Բոլորը գիտեն, ով էր 5 տարի առաջ, 6 տարի առաջ, 10 տարի առաջ։ Եվ այսօր հենց այնպես միայն կոչերով, միայն բարեգործությունով ժողովրդին գրավելը ինձ թվում է սխալ է, եւ ես նաեւ փորձում եմ կուզեի անդրադառնալ հենց ձեր այս լսարանում, այս հանդիպան Հեղինե Բիշարյանի խոսքի վերջին, հա, շեշտին, երբ որ նա նշում էր, որ հարգելի վանաձորցիներ, հարգելի հայեր, մի վերցրեք կաշարք, որովհետև կաշարք վերցնելը անբարոյականություն է։ Այո, ես համաձայն եմ այդ մտքի հետ, բայց ես ուզում եմ նաև շարունակել այդ միտքը։ Կաշարք տալը ավելի մեծ անբարոյականություն է։ Եվ ես կուզեի, որ մեր բոլոր կուսակցությունները խուսափեն այդ երկու տեսակի անբարոյականությունները այսօր մեր քաղաք բերելուց, նման մշակույթ ձևավորելիս։ Ես սոցիալական ծառայությունում եմ աշխատել, եւ 20 տարի առաջ, երբ որ սկսեցի նա այդ օգնությունների ծրագրերը մտնել քաղաք, առաջին ընդդիմախոսը ես էի։ Ասում եմ, պետք չի մարդուն բաժանել ալյուր, պետք է մարդուն բաժանել ծորենի սերմը, որ նա ցանի, որ նա աճեցնի, եւ հետագայում ինքը ունենա ստանա այդ նոր սերմը։ Բայց ոչ տոկոսով, չէ՞։ Բայց ոչ տոկոսով եւ ոչ միայն ծամելու, օգտագործելու, տվյալ պահին օգտագործելու համար։ Եւ մեր ծրագրերը բոլորը միտված են լինելու ցանելուն, միտված են լինելու ձեռնար աշխատատեղ ստեղծելուն, թեկուս 1, թեկուս 5, թեկուս 10, բայց այդ 10-ը վաղ երկրաչափական պրոգրեսիայով կդառնա 20, հետո կդառնա 50։ Եթե ես որպես բնակիչ կամ փոքր ձեռնարկատեր ձեր հաջողության դեպքում դիմեմ եւ խնդրեմ աջակցություն ձեռնարկության որոշակի խնդիրների լուծման համար, իմ նման երևի հազարավոր մարդիկ, պատրաստ եք լսելու եւ օգտակար լինելու։ Իհարկե պատրաստ։ Բնականաբար ցանկացած գործընթաց, որը այսպես համահունչ է համընթաց է քաղաքի զարգացմանը, պետք է աջակցություն ստանա։ Աջակցությունը տարբեր կերպ կարող լինել։ Դա կարող լինել խորհրդատվություն, որի արդյունքում նա նաև կարողանա այդ գործընթացը իրականացնել։ Կարող է լինել ներդրումների փնտրման հետ կապված խնդիր։ Խոսքը ներդրումների մասին է։ Խորհրդատվություն ցանկացած դեպքում, ցանկացած պահին ես կարող եմ գտնել ցանկացած հարթակի վրա, թե իհարկե աջակցության մեկ ուրիշ ձև ասեմ, որ նաև մեր ծրագրային դրույթների մեջ մենք ներկայացել ենք։ Ենթադրենք, մարդը ունի գաղափար, նաև գիտի, չգիտեմ, ներդրումներ որտեղից բերել, խնդիրներ լուծել, բայց տարածքի խնդիր ունի ինքը։ Մենք նշել ենք այսպիսի մի առաջարկ, որ քաղաքում կան բազմաթիվ չօգտագործվող տարածքներ, որոնք տարիներ շարունակ որևէ օգուտ չեն բերել մեր քաղաքին եւ բյուջե որևէ լոմա չի մտել։ Մենք առաջարկում ենք, որ այդ տարածքների նկատմամբ այսպես ընդգծված քաղաքականություն իրականացնենք եւ տարածքները անվճար կամ շատ սիմվոլիկ գումարներով տրամադրենք այն մարդկանց, այն ձեռներեսներին, ովքեր ունեն շատ հետաքրքիր գաղափարներ եւ որի արդյունքում մեր քաղաքը շատ այսպես արդյունք ունենա։ Շատ կարևոր բան եք ասում։ Սա մի օրինակ եմ ես բերում, որ կոնկրետ հենց լուծում ենք առաջարկում մենք։ Եվ նաեւ Վանաձորի հանրությունը մեր բուկլետների մեջ կարդացել է սա։
նաև մի առաջարկ, որ մենք կարող ենք նաև սոցիալական աջակցություն, ոչ թե սոցիալական, այլ բյուջետային հնարավորություններ ներդրումների հաշվին, մեր արդեն իհարկե դա առաջի տարին չի կարող լինել, մենք իրատես մարդիկ ենք, հա, երկրորդ, երրորդ տարին, երբ որ մենք արդեն հնարավորություն կունենանք մեր բյուջեն հարստացնելու ներդրումների հաշվին, այդ ներդրումների արդյունքում հարստացած բյուջեից նախատեսել նաև միջոցներ, որոնք կտրամադրվեն նոր փոքր միջին բիզնես ստեղծելուն։ Եվ նմանատիպ ծրագրեր, որոնք բոլորն իրատեսական ծրագրեր են, պարզապես պետք է կամք, պետք է ուղեղ, պետք են ռեսուրսներ, իսկ դաշնակցությունը ունի եւ այդ կամքը, ունի եւ քաղաքական հնարանը իդեմս մեր կուսակցության, եւ ունի այն հզոր մտավոր մարդկային եւ ֆինանսական ռեսուրսները, որոնք դրանք կյանքի են կոչվելու։ Եվ մենք համոզված ենք, որ վստահություն ենք ստանալու մեր բնակիչների։ Մեր եթերաժամը մոտեցավ ավարտին, ավելի շուտ մենք մի քիչ ավելի անցանք, եթե ցանկություն կա ինչ-որ բան ավելացնելու, խնդրեմ։ Նոր կրկին շնորհակալություն եմ ուզում հայտնել Ֆորտունա հեռուստացույցի ընկերությանը, մեր սիրելի վանաձորցիներին կուզեմ հետևյալ խոսք ուղղել, որ վերկանգնեն նախընտրական այս թոհուբոհի ինտրիգային և որոշ արմամբ նաև շահարկումներից և մի հարց տնեն սեղանին և դրա արդյունքում իրենց վստահության քվենտան, ուզում եմ շեշտել հատուկ, ոչ թե անհատին, այլ թիմին, ով կկարողանա իրոք ցույց տալ, ինչու՞ չէ նաև համոզել, թե ինչպեսի վանաձոր է լինելու, ցույց տալ այդ ճանապարհային քարտեզը, այդ վանաձոր ունենալու, որը վստահություն կներշնչի վանաձորցուն և վստահություն կներշնչի վանաձորում ապրող թե մեծահասակին, թե երիտասարդին, որպեսզի նա չհեռանա իր սիրելի քաղաքից։ Մոտեցումը միայն լինի սա։ Շնորհակալություն։ Հարգելի վանաձորցի, մենք գիտենք, որ հայ ժողովուրդը միշտ կարևորել է ընտանիքը և կրթությունը։ Հայ ժողովրդի համար դրանք առաջին կարևորներն են։ Դաշնակցությունը ընտանիք է, հայ ժողովրդի մեծ ընտանիքն է, մեր թիմը ընտանիք է, և բացի դա մեր թիմում բոլորի կրթությունը, գերազանցությունը այլևս ապացուցելու կարիք չունի։ Եվ մենք երևի Աստծո նախախնամություն էր 5-րդ համարի տակ ենք, հա, գերազանց համարի տակ ենք, կոչ եմ անում վանաձորցուն ընտրել ընտանիքը և գերազանցը, իսկ դա դաշնակցությունն է 5-րդ համարը։ 5 նշանակի։ Շատ լավ, բարեկամներ, տեսակետներ եթերում, տեսակետի տաղավարում էին հայ ղափոխական դաշնակցության համամասնական ցուցակի առաջի համար պարոն Նելսոն Մամուլյանը և 3-րդ համար նույն ցուցակի տիկին Արմենուհի Գյուրեղյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք։